Բարև ձեզ բարեկամներ, մենք ողջունում ենք մեր բոլոր ունկնդիրներին, Կիրակի օրը սովորականի պես Բաց TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին, ով այսօր էլ հաճույքով հյուրընկալվել է Բաց TV-ի տաղավարում։ Բարև ձեզ։ Բարի բոլորին։ Տիկին Լուսիա շատ աննկատ տարին մոտենում է ավարտին, մենք դեռ իհարկե առիթ կունենանք ամփոփելու, մանավանդ որ նոր տարիներ սկսելու ենք ձեզ հետ։ Դեռ խոսելու շատ առիթներ կլինեն կապված 2022-ի հետ, բայց ես ուզում եմ ասեմ, որ ընդհանուր առմամբ կարծես 21-ը աստիճանաբար այսպես մեզ դեպի լավ տրամադրություններ է տանում եւ ամենակարևորը մարդիկ սկսել են տեսնել թունելի վերջում երևացող լույսը։ Համավիտ եք։ Անպայման կերևա։ Մի քիչ համբերենք, մի քիչ իրար սիրենք, մի քիչ բարի լինենք, մի քիչ համախմբվենք, մի քիչ եմ ասում։ Այդ իմ բոլոր լավ բաներից մի քիչ լինի, վաղը մի sense գոնդ կլինի։ Բայց դեռ ժամանակ ունենք ու 22 թվական ավելի խաղաղ կլինի, քան 20-21 թվականները։ Այստեղ հարցը պատերազմը չի, այստեղ հարցը ես ասել եմ, պատերազմը դեռ չի վերջացել։ Մենք 23 թվականի վերջ 24 նոր կխաղաղվենք մի քիչ։ Դերշնականապես։ Ամեն ինչ կընկնի տեղ, այսպես ասենք, բայց այստեղ սուտ մարդկային գործոնն է հիմա, այս չարությունը, նենգությունը։ Նկատել եք չարությունը շատացել է։ Նախաշխարհում է միայն Հայաստանում չի, քանի որ կապը ասել եմ, դրսի ժողովուրդը ավելի շատ է լինում, այնտեղ նույն բաներն ասում են, եւ Եվրոպա, եւ Ամերիկա, հիմա հայերը այստեղից շատ գնացին փախան։ Բարեկեցի կյանքի համար ընտեղ ու աշխատանքը փող աշխատելու համար են գնացել, բոլորն էլ գիտեն ինչի համար, հետո երբեր խաղաղ լինելու համար նույն չարությունը ընտեղ էլ տարածվելու ու տարածված է, այստեղ հարցն է նա, որ այս մարդկային գործոնը, բարիությունը շատ կարևոր է, աշխարհի կործանում չի լինելու, շատ են գրում, չի լինելու աշխարհի կործանում, Աստված սիրելով աշխարհը ստեղծել է, նա չի բերի աշխարհի կործանման, մաստակի ինչ-որ բաներ գնում է, ոնց որ տան մեջ անդադ կռիվ, դավի, ժողովրդի ասած, չարություն, նենգություն, հիվանդություն, դեպրեսիայից հիվանդություն, տունը փլվեց, վերջ, էլ տուն չկա, տանիք չկա, պատեր չկա։ Այո, եւ ամեն ինչ աստիճանաբար գալիս է, ինչպես ասում են, ընկնում է իր տեղը։ Ամեն ինչ կընկնի տեղը միայն գրագիտությունն է պետք, շատ պետք է կարդան մարդիկ չեն կարդում, այ ասել հիշում է 21 թվականը գրագիտության գրի ղալամ սիրեք, այդ ուսում սիրեք, այդ պետք է լինի, հիմա 22-ն ավելի շատ է տալու, քանի որ ինք օրենքի տարի է, եթե դու գրագիտություն չիմացար օրենք չես իմանա, Ստեղի բացի իրավական օրենքի մասին է խոսքը, բացի դրա էլ երկնային օրենքներ կան, բնության օրենքներ կան, տեսեք տարիներ առաջ, որ այդքան էլ գրագիտություն չի եղել, բայց մարդիկ բնության օրենքն են իմացել, նրանք գրագետ են համարվել, ոչ կրթված, բայց գրագետ, ու ապրել են երկար տարիներ, ընտանիք են ստեղծել, ծաղկել են, ծաղկացրել են հողը, մշակը, որը միջև հիմա կա։ 80 անց, ընդհատում եմ կներեք 80-90 տարեկան մարդիկ, որ ապրում են հիմա նոր 92 նայում ես ինչքան էներգիական մեջ է, իսկ հիմա տեսեք ինչքան կյանքի տևողությունը կարճացել է, ինչից է դա։ Վերագրում են քիմիան շատ է, հեսա մարդկային տգիտությունից մտածելակերպից է, որտև յուրաքանչյուր հիվանդություն դա մարդու մտածելակերպից է գալիս։ Միայն այդպես։ Այդպես է, նևրոզները։ Իհարկե, մարդիկ գուցե ավելի մտահոգ են դարձել, բայց այնուամենայնիվ ես ասում եմ, սկսել է հույսը երևալ կարևորը։ Հույսը երևա։ Այո, լույսը մեր։ Ինքը կա, լույսը կա, ոնց կարող է չլինի։ Նայած ոնց է տեսնա։ Ես պիտի ասեմ, որ այսօր էլ մեծ թվով մեր ունկնդիրներից շատերը խնդրել են, որ դուք անպայման առակների մասին խոսեք, որտեղ առակները ես որքան հասկացա, մեր ունկնդիրների մեծ մասի սիրած թեման է եւ այն իր մեջ, ինչպես իրենք են նշում, շատ մեծ խորհուրդ է պարունակում։ Դել են շատ առակ գրում, դարել եմ առակագիր արդեն։ Ինչ լավ է չեն ասում, կուշակ արդեն առակագիր են ասում։ Մի քիչ վրդովված ասեմ, բայց պետք է ասեմ ու
Ինչ ասեմ, ել եմ ասում գիրգրականություն, կարդացեք մի քիչ ու ձեր ուրա բաժակը։ Այն գլուխները լցրեք, որ աստղաբանությունը գուշակության հետ բացարձակ կապ չունի։ Հերիքա հիմարություններ դուս տա, այդ ֆանատները, մովագարները, որ կան, աղանդավորները, իրենք էլ չգիտեն աստու դրան տեղ, որ հիմար դուրս են տալիս։ Հիմար դուրս են տալիս։ Չեն հասկանում, սա գիտությունա շատ լուրջ ու դարեր առաջ է եղել դա։ Բայց Էլ ինչ խոսամ։ աղանդավորները շատանում են զարմանում։ Շատ իվեր եկեղեցին մեղավոր է։ Մեր քահանան այն չի անում, իր տեղում չի, որ պահի ժողովրդին հոտին պահի։ Ճիշտ քարոզներ չի անում, քահանան մտնում է քաղաքականություն, որը իրանը չի, պետք չի մտնի քաղաքականություն։ Թող սեր քարոզի, բնությունը քարոզի, կենթանական աշխարհ, եթե շատ աղոզում աշխարհիկ բաներ խոսի, բայց դա ես խոմ չեմ, ես իրավունք չունեմ քահանային բան սովորացնելու։ Չի կարելի տես, ճիշտ չի, որ վղտում են հիմա վկաները, աղանդավորները, շատ են, ու նենց բաներ են ասում, ես չեմ կարողանում խոսեմ, իրոք նենց բաներ են ասում, չեմ կարողանում պատասխան տամ։ Գիտեք, ամեն անգամ երբ առիթ եմ ունենում եկեղեցի գնալու, տեսնում թե իսկապես որքան աղանդավորներ են վղտում եկեղեցու շուրջը։ Դե արդեն ինձ գրելուց ես զգում եմ, հետո որ հանդիպում եմ դրսում էլ տեսնում եմ իշտ տեսակ ենամ, բայց հետաքրքիր է, որ այդ նույն աղանդավորները եկեղեցի մտնում են։ Եկեղեցի մտնում են, աղոտ քանում են, կա որ մոմ են վառում, կա որ չեն վառում, կան չեն ընդունում այդ մոմ վառելը, ասում եմ աղոտ քանում ես, Եհովա վկային եմ, հարցնում եմ, բա ոնց պետք է անեմ։ Դե մարդիկ իմանան Եհովանով է, ունես բաներ է պատմում։ Բացատրում, ճիշտ բաներ է, ես չեմ հիմա քարոզանում իրենց պաշտպանում, բայց զգում եմ, որ դու գնում ես եկեղեցի, ինչ ես ընդեղից տեսնում։ Քահանան բան գիտի, որ քեզ բան ասում, ինձ սա է ասում։ Իհարկե ինքը պատասխանը ստանում է, բայց ճիշտ չի, որ տենց են խոսում։ Ինչ չեն կարող ոչ մեկ փոխեն, իմ աշխատանքից ոչ ոք ինձ չի կարող կտրի, ինչքան էլ փնով են ինչեր ասել, որտեղ ես սիրում եմ իմ աշխատանքը։ Յուրաքանչյուր աշխատանք եթե սիրես, ինքը երկար կտևի եւ արդյունք կտա։ Եվ ամենակարևորը կարող ես հաջողության հասնել։ Դե հասել եմ էլի։ Չէ, դե խոսքը ձեր մասին չի, ցանկացած մեկի որ նոր է սկսում իր ճանապարհը։ Հա, այդպես է։ Բայց բժշկությունը արհեստ է, արհեստ եւ արվեստ։ Բայց ոչ բոլորն են իրական բժիշկ, ոչ բոլորը, այդ սպիտակ խալաթը դա դեռ ոչինչ չի ասում, համալսարան ավարտած բժշկական դիպլոմ ունենալը դա դեռ ոչինչ չի ասում, ու ահավորել անգրագիտություն կա, բայց չես կարող ասես բժշկությունը սխալ է, ճիշտ չի, լավ չի, չես կարող ասել, որտեղ շատ ես վերջերս հատկապես ես շատ հանդիպեցի ու որովհետև փողով ավարտած մարդիկ են եղել։ Փողով ավարտել են այն ժամանակ, այս ինչի տղա, այն ինչի աղջիկ ու կաշար ավարտեցին, միայն բժշկականի մասին չի, ու հիմա մենք տեսնում ենք 23, 24, 25 տարեկան ահավոր անգրագետ սերունդ, որ այն ժամանակ փողով ավարտել են, բայց հիմա, որ արդեն այս սերունդը նոր այ 22 թվականից, որ պետք է գա լույս աշխարհ, այրան գրագետ են լինելու, իրանց մտածելակերպը բոլորովին ուրիշ է լինել, ավելի արագ են մտածել, ավելի առողջ, ավելի ճիշտ, բայց կողքը կա նաև վատը, այդ են չարերն են, այն անգրագետն են, այն տգետներն են, որ ամենագետ են, մարդ ամենագետ չի, մեր ազգը ամբարտավանը դրամար մենք միշտ դեզերքը մեզ հարվածներ է տալիս, դարեր շարունակ, դարեր, մեր ամբարտավանության պատճել չեմ ուզում դավաճան ասեմ։ Բառը կորցրելը իր նշանակությունը տիկիրուշ է, հավանաբար դուք էլ եք հիշում, ժամանակին լավ ֆիլմ էին նկարել վրաց ստուդիայում Պակայանի, հիշում եք, ասում էր ում է պետք են ճանապարհը, որը չի տանում դեպի եկեղեցի։ Հիմա մարդիկ սկսել են շարժվել դեպի եկեղեցի։ Այդ որ Բերայի մասին էր դա չէր, վայ այդ ֆիլմ ինչքան ենք
Մենք եկանք առաջին անգամ կինո Մոսկվան էկրանի վրա տեսանք։ Ինչ մեծ աղմուկան է։ Ինչքան Ստալինյանի դաժան շրջանը։ Հանում էր անդադ գերեզմանից։ Այո։ Ուզում ասի հողնել չի դիմանում այդ բերը։ Իհարկե, որտեվ կա էլի Շատ լավ ֆիլմ էր։ արտակարգ։ Ես միշտ հիշում եմ եւ ճիշտ ասած մտքի թռիչք էր ռեժիսորական հատկապես աշխատանքի։ Վրացիք լավ ֆիլմ ունեն, իրանց մուլտերն էլ լավն են շատ։ Վրացիք Ինչի մենք պակաս ունենք։ Մեր սև ու սպիտակ ֆիլմերը որ թվին ինչքան ուզում ես նայեք կնայեք։ Իսկապես ինչ ֆիլմեր ունենք։ Այ դա է արվեստը։ Դա արվեստը եւ դերասանական խաղ ուզում ես վերցրու, եւ սյուժեն վերցրու, եւ նկարանում ամեն ինչ։ Կամ Սարոյան եղբայրները նայում ես, որ մեկն ասեց սև ու սպիտակ ֆիլմերի, բոլորն են լավը, բոլորը։ Եվ կարճամետրաժ ֆիլմերի, հիմա չկա դերասան։ Հիմա չկան, հիմա կյանքի դերասաններ են բոլորը ու ղժում են, սցենարները շատ վատն են, սադիզմը դավաճան։ Վուլգար։ Միած սիրուն, սեր չի երևում այնտեղ։ Եթե միտեղ սեր կա, մոխքը դավաճանությունը նկարում անպայման։ Եթե սիրումը ուրիշի կնոջը պետք է սիրի կամ ուրիշի ամուսնը։ Այդ ինչ է նշանակում, այսինքն դա օրինաչափություն է, կարակը տենց անեք, որտեղ ֆիլմերում տենց է։ Այսինքն սխալ ապրելակերպ է քարոզվում։ Սխալ այ առակներն էլ հիմա առակներ չկա, առակներ ամբողջանից են գալիս։ Անպայման նորից եմ Հնից է գալիս ամբողջ առակներ ու բավականին ուսուցանող է, բավականին։ Հետաքրքիր է գիտեք, որ մարդիկ առակներ կարդում են, ասում են, իսկականից ճիշտ է, բայց չի ուղղորդվում առակով։ Չի ուղղորդվում, չի որ խրատ է առակը։ Անգամ Գորիսից մի կին կար մոտս, ասեց, որ հետաքրքիր պատմություն պատմից ու իր տատի խորհուրդն էր, այդ մի փոքրիկ բառն ասեց, ես ամիջապես գրեցի, Գորիսում խաղաղ է։ Չասեմ, որ թուրքն եկել է մտել տունը։ Խաղաղ է, մենք հիմա գնում ենք ծնունդ Գորիսին, Գորիս Կիրակի օրը, հաջորդ։ Էն որ կարելի է նոքարի երեխուն, աղ երեխուն չի կարելի։ Կարելի է, չի կարելի հարցնա։ Այն ինչ որ նոքարի երեխեն անում աղեր, դա ինտելեկտն է։ Այն արիստոկրատիզմը, որ ասում ենք, այն բարձր իշխանական լինելը չկա մեզ մոտ։ Սուտի փութի էլիտար են ասում, բայց տեղ ես էլիտար չեմ տեսնում, շուրթեր ուրացրածը դա էլիտար չի։ Իսկ հիմա տնիսները շատ են։ Լավ, ես մի ուրիշ բան էր։ Մտքի այլասերումը ահավոր է, մարմինը կարող է ստացկել։ Իսկ մտքինը չես կարող։ Մտքի այլասերում։ Հիմա այլասերումը շատ է։ Ահա, երկու ակլորի համար եմ ես իմ առակ ասում։ Երկու ակլոր կրվում են, ես այն առակներն եմ հանել դուրս, որոնք որ արդի է հիմա ինչ որ կատարվում է մեր ժողովրդի, այդ դրանք են, որ իրանք հասկանան։ Երկու ակլոր կրվում են Բաքում ու նրանցից մեկը հաղթում է մյուսին ու թռնում է տան կտորին ու սկսում է պարտը ակլորը տենց է, չէ, իրա կատարով, իրա բամբուլները միշտ պարտը քայլում է, տղա է ակլորը, չմոռանանք։ Այնքան հպարտ, որ ինքը զոհուն ընդեղ վերևից իր զոհին նայում է։ Ու այդ պայն չգիտես որտեղից որտեղ արծիվը գալի, ճանգում ու տանում։ Վերջ, բրծավ առակը։ Շատ մի թրվրա։ Հա, ինչ է ուզում ասի սա։ Ով հպարտանում է իր թշնամու մահով, դժբախտության կարժանանա։ Ուրիշի համար փոսփորող ինքն անգնում փոսը։ Հնուց եկած։ Հնուց եկած բան այո, որ թող ոչ ոք, ոչ մեկին չփնովի։ Ոչ ոք, ոչ մեկի դժբախտության, նեղ վիճակի համար չուրախանա։ Որտեվ ինքն էլ է լինում, այս իմ բնակարանի հարցը ես կարդացի շատ տեղեր, որ դուք էլ գիտեք, դուք էլ եք կարդացել ու ասել եմ էլի շատերն ուրախ են, որ ինձ այդպես եղավ, որ մեկն է հիմարի մեկը հիմար դատարկա գլուխ ու անբավարարված գրել էր ավելի լավ քաղաքից անեն, քան տանից, այնտեղ էր գրել, վերջապես էտի է գնաց իր տունը։ Անդադ հարց եմ տալ, ինչ է դա իրենց տալիս, ինչ,
Գիտեք, ես պիտի ասեմ, որ ձեր փաստաբանի հետ էի խոսել մի 2 օր առաջ, ասեց, որ ամեն ինչ կարգավորվում է եւ բարեբախտաբար Տիկին Լուսյան Այո, կդառնա նորից իր բնակարանից։ այդպես է լինելու, շնորհակալ եմ իրանից, որտեղ նոր տարին մենք մեր տանն ենք նշելու։ Պարտադիր ու ոչ ոք ինձ ընդեղից չի հանի, որտեղ այդ բնակարանը օրհնված է։ Օրհնված բնակարան է, որտեղ այնտեղ իրոք քրտնինք ա եղել։ Իսկ ինչ որ մի բան տա, մի ագահների, աշխարհուների ինչ որ խումբ, որը որ շատերին այդ օրը գցել, շատերին, ես ասեցի, չի ինձանով է դա լինելու, ինձնով դա տենց պետք էր միգուցե, որ ինձ հանեին ու գար եթեր ու բոլորը տեսնեին, իմանային։ Ու մեր կուսն էլ հիմարավարի գրել ես, ես չեմ հավատում, դա շոու էր։ Հիմա Մարդիկ պարապ են։ Չէ, ուղեղի չափ է, այդ մարդիկ էլ ախր, որ նայում ես տարիքը, չմտածելու անլուրջ տարիք է։ Ու ինք ուզում ապրի, այդ ամբողջ չմտածելու հասուն մարդը տենց բան չի գրի։ Հասուն լուրջ, կիրտ այդ իրենց ասած էլիտարը երբեք տենց բան չի գրի։ Ճղճին բաներ են նրանք, ճղճին։ Ես մի անգամ ասել եմ ու ամեն անգամ նույն բանը կասեմ, կարաս արհամարես այն մարդուն, ով որ հասկանում է։ Այդ մարդիկ չեն հասկանում, եթե իսկ այդ մարդուն պետք է խփես, անդադ պետք է իր զենքով իր հետ կռվես։ Անդադ պետք է ճակատին այնքան խփես, որ իր վրա այդ ցավը զգա։ Այ 22 թվական այդ ցավը զգալու տարին, այս ակլորի նման են լինելու։ Ես դա գիտեմ, այնտեղ անվանական բաներ չի ասում, է աստրոլոգիան, երբեք։ Աստրոլոգիան ասում է, քանի որ ցկան տարին է, դա օրենքի տարի է, եւ իրավական եւ հոգեվորի, ջրերես է դուրս գալու շատ հարցեր, շատ ուժեղ է, այնտեղ ու սիրուն մոլորակա տեղ, Յուպիտերը ցկան մեջ շատ սիրուն ու լավ է, ովքեր արել են խարդախ սրիկը բար անգամ դուրս է տվել, հոգով չարացել է մեկի հանդեպ, ակլորի վիճակն անգնելու։ Ակլորի արծիվը կգա, կչանկի ու կտանի, բայց այսպեսի մի բան էլ կա, լինում է, որ այդ սխալ մարդուն պատիժ չի տալի, իր ընտանիքում է պատիժ տալիս։ Կարող է դրանք էլ տուն կորցնեն, կարող է ընտանիքում հիվանդություն լինի, կարող է սննկացում, ինչ որ մի բան, չգիտեմ, մի բան լինի, որպեսզի ինքը նայի ու հասկանա, այն իմ վատ խոսելու, վատ մտքերի պատճառով այդպես եղավ, բայց էլի իր տգիտությունը թույլ չի տա տենց բան մտածի, որտեղ ինքը ճիշտ է։ Ինքը կմտածի չարաչքիցը տենց եղավ, բայց ինքը մոռանում է, որ ինքն է չարը, չէ որ հոգու մեջ է ամեն ինչը։ Ընդեղ ամեն ինչը գտնվում։ Այն մեր փոքրիկ Հիսուսի կնդեղ է գտնվում։ Ու իրան ցավա տալ այդ խոսողը։ Հետո աղոթք են անում, ասում են, էլ այնտեղ մի տհասի մեկը գրում է հերիքա անդադ Աստծո անուն տաս, հերիքա աղոթքներ ասես, այդքան աղոթում ենք ինչի ոչինչի չենք հասնում, ինքը չի հասնի երբեք։ Սատանու տիրապետության տակ են գտնվում բոլոր նման կարգի մարդիկ, նման կարգի լինի իշխանավոր հարուստ, լինի չգիտեմ ռամիկ, չարախոսողները, բոլորը գտնվում են սատանու տիրապետության տակ, իրա վերջն էլ մոտեցել է արդեն ու ուզում է վերջին իրա կեղտոտ բաներն աշխարհի վրա անի։ Դրա համար եւ այս ջրհեղեղները եւ պատերազմները եւ հիվանդությունները գնալով շատանում են։ Սա է ամբողջ դրա պատասխանը։ Երբ որ ժողովուրդը հասկանա սերն ինչ բան է, որը աստվածային է, հոգեվոր սերը, երբ որ կբայրանա լեզուն, ամուսինս միշտ ասում էր, այդ մարդու լեզվի տակ ոսկոր չկա։ Այդ երբ որ ոսկորենքը կհանի, այն ժամանակ մեր ժողովուրդը կարգի կգ ու Հայաստանը կծաղկի։ Ու լավ կլինի մեզ մոտ ամեն ինչ, որը սպասվում է։ Տիկին Լուսիա, ուրիշ ինչ առակներ, գրառումներ կան, որ կուզենայիք ներկայացնել մեր։ Մի հատ էլ առակ ասեմ։ Խնդրեմ, ես աչքով։ Որ սորտի ու կակավի մասին, էլի սենց ամբարտավան, էլի չարացած մարդկանց մասին ու հետաքրքիր է, որ միշտ կենթանիներով է առակները բերում, չի օրինակը, որ սորտը մի կակավ է բռնում, ուզում է մորթի։ Մի մորթիր աղաչում է կակավը, ես քեզ լիքը լավ կակավներ կբերեմ։ Կգնամ իրանց խելքահան կանեմ, որ իրանք համոզվեն ու կբերեմ քեզ, որ դրանց մորթի, ու որ սորտն ասում է, հիմա դու կմեռնես իմ ձեռքով, որովհետև դու քո ազգականներին ես մահվան բերում։ Այս ինչքան չարն է, որ իրան պաշտպանելու համար
բերում է իր ազգականներին, հիմա նայեք մարդկություն։ Մի մարդ իրան պաշտպանելու համար, իրան ճիշտ, դե գիտակ են մեր հայացքը, ամեն ինչ գիտեն, դրա համար դավաճանում են մյուսի, էլ իր ազգական, որովհետև դու քո ազգականներին ես մավան բերում, մատնում ես կաշիդ փրկելու, հենց դու ես արժանի քո ցեղակիցների միջից վերանալու։ Այ 22 թիվը սա է։ 22 թիվ այդ հարվածը մարդիկ կստանան այնպես, որ թող լեզուներն իրանց պահեն։ Աչքերն էլ լույսը տեսնեն, որ լույսը առավոտը բացում արև են տեսնում, ասում փառք տա, որ ինք այդ լույսը տեսնում, որտեղ այդ լույսի տակ ես էլ եմ ապրում, իմ ընտանիքն էլ, դուք էլ, մյուսն էլ, եւ նա իրավունք չունի այդ լույսը կեղտոտի։ Եթե կեղտոտումը ինքը հարվածը կստանա ու կընկնի այս կակավի որսորդի օրը։ Թե թող չարանան ինչքան ուզենան, թե թող փնովեն, թե թող քննադատեն։ Ուրիշ ինչ գրառումներ կան։ Անթաթարակները ասեմ, պահենք մի քիչ էլ հետո։ Չէ, դե չէ։ Էլի նորից էս էլ շատ լավ է։ Եզոպոսի առակներն եմ շատ սիրում։ Միջար շուն է լինում, որը հանկարծակի միշտ մարդկանց վրան հարցակվում է։ Ու գծում անցորդներին։ Շանտերն էլ չգիտի ինչ անի, դե որ իրան չպախարակեն, զանգեր է կախում։ Զանգեր է կախում շանվզից, որ հենց մոտենա մարդիկ զգան ու սթափվեն հեռու մնաց, զգուշ մնան։ Մի անգամ էլ լեշունը վեր այդեն զանգերը կախած դուրս է գալի պակելի հպարտ են ակլուրին ման քայլում է տենց, կանգնած են մի պարը մի ձեշուն մոտենասում ինչ ես գլուխը տնգել հիմարավարի, գիտը տնգել ես։ Հպարտ դուրս ես գալիս հրապարակ ու մի պարավ շունել ասում ինչ ես պարծենում այ հիմար չէ որ դու դրանք ստացել ես ոչ թե քաջության այլ գաղտնի եւ չար սովորույթներդ մերկացնելու եւ քեզանից զգուշացնելու համար տեսեք դրա համար այն գիտակից գրագետ կրթություն ստացած առանց ճակերտների էլիտար մարդիկ երբեք քթները չեն տնգում ու երբեք ցույց չեն տալի իրանց ով լինելը, որտեվ գիտուն մարդը լուռ է։ Ու այն մարդիկ, որ գոռում են այ ազգային ժողովում իրար տալիս են, իրանց ամբիոնը սարքել են, չգիտեմ ինչ, այդ ամբիոնը վադալասկաներով կանգնում են ամբիոն, չգիտեմ ինչ, իրանք այդ շանտ վիճակում են գտնում, իրանք իրենց ցույց են տալիս։ Չար ու պարծենկոտ մարդիկ սրտի չարությունից է։ Իմաստուն ու ծառան։ Տիգինոսյա, իդեպ ես պետք է ասեմ, որ մեր ունկնդիրներից շատերը մեզ գնում են, որ Տիգինոսյա շատ ճիշտ է վերհանում հարս ու կեսուր այդ բանավեճ, այդ երկու։ Հա, ինչ լավ է հարցրեցիք։ Ինչ լավ է, այստեղ ես ունեմ, այո։ Հենց իրիկունն է գրել այդ աղջիկը ինձ ու ես կուզենայի ասեի, ես չգիտեմ ինչ պատասխան Հարսերը շատ են գրում, բայց լավ հարսուկեսուր էլ կան։ Ես գիտեմ հարսներ, որ մամայի մոտ այդքան չի գնում, կեսուրին կպած չի պոկվում, ինքան սիրում են ջերմեն։ Ու այդ ընտանիքում երեխեքը շատ առողջ են մեծանալու։ Բայց սա Բարև ձեզ, բնակվում եմ մարզում, գյուղում, 25 տարեկան եմ, ամուսնացած եմ, ունեմ 1 երեխա։ Ոնց գրել է այնպես կարդում եմ։ Դեգել լույս ամուսնուս ընտանիքը շատ բարդ ընտանիք է ու բարդությունը հիմնականում սկեսուրից է գալիս։ Իր հետ ոչ մեկ չի կարողանում լեզու գտնել ու արդյունքում ամեն ինչ իմ գլխին է թափում։ Տեղի անտեղի նկատողություն, վիրավորանք, ես էլ հիմա չեմ դիմանում, մեկ պատասխանում եմ ու կռիվը գնաց։ Նյարդերս ամեն օր լարվածությանը չի դիմանում, ոտքերս ձեռքերս պահի տակ դողում են, տանից բացարձակ դուրս չեմ գալիս, որ գոնե ցրվեմ կամ հանգստանամ, հայրական տունն էլ ամուսինս էստեղ չի ու շուշ է գնում։ Վերջին 4 ամսվա մեջ 2 շատ մոտ հարազատ եմ կորցրել, հայրս հանկարծակի մահացավ, հետո տատս մամաստանը մնացել ամենակ ու առողջություն չունի։ Ու այս ամեն ինչը ահավոր աստումը վրա շատ եմ թուլանում, ելք չեմ գտնում, սիրտս չի հանգստանում, չգիտեմ որի մասին մտածեմ, որը թողնեմ։ Հիմա ինչ պատասխան տամ ես այս աղջկան, 25 տարեկան երիտասարդ աղջիկ,
կեսու հետ յոլա չի գնում, ասում եմ ձեն էլ չեմ հանում, չի լինում, ասում եմ կռիվ է գնում։ Ես կուզենա, որ շատերը պատասխանեին, այ հաջորդ անգամ թող ձեզ գրեն, տեսնեմ ով ինչ կարծիք կասի, բայց գիտեմ, առաջի ասածը պետք է լինի կեսուրիդ բանի տեղ միտի, գնացեք առանձին ապրեք, դա հարցի լուծում չի։ Սխալ է, հա։ Իհարկե, որ նախ մենք կողմն էլ պետք է նայենք ինչա կեսուրը վեր կանում ու սկսում այտենց կռիվներ անել անդադ, այսպեսի մի բան կա, առաջի օրվանից հարսը մտավ տուն կեսուրը չընդունեց, դա կգնա միջև վերջ։ Այդ առաջի օրը շատ կան նման դեպքեր։ Այսինքն փորձը ցույց է տալիս, որ ամեն ինչ որոշում է առաջի օրը։ Բայց այդտեղ գալիս է նաև այդ աղջկա ընտանիքի դաստիարակությունը, ինչ ինքը ընտանիքից է դուրս եկել։ Այն խոնարհ լինելը դա շատ կարևոր է, որտեղ առաջ տատիկներն իրանց թորնիկների նման կերպ դաստիարակել են, որ հարսի գնա, մարդի գնա, որդի ունենա ու իրեն ինչպես պահի։ Այդ խոնարհությունն եղել է, միշտ Հեսուս եղել է դա։ Բայց կա որ ես այնտեղ հարցեր եմ տվել իրան, լինում է որ անձնական խնդիրներից ելնելով այդ կինը դառնում ագրեսիվ, այդ կեսուրի մասին է խոսքս, կամ էլ կարող է անժպիտ աղջիկա, կարող է փնթիա, կարող է դանդաղաշարժա, ամեն շատ հարցեր կա որ կեսուրը չի դիմանում, բայց կեսուրին ես չեմ ուզենա այդքան մեղադրեմ, ուղղակի կասեի որ ինքը երիտասարդ 25 տարեկան աղջիկա, ինչի թող իրան աղջիկա տեղ տնի, մամա աղջիկերն են շատ վեճեր ունենում, իրար չեն հասկանում, տնի իրան աղջիկա տեղ, իրա չի որ ինքը եկել է օտար տնից իր տուն, արդեն նտեղ ինքը դառնում է այդան անդամը, հետը լավ պետք է վարվի, խրատներ տա, հումորներ ան, իրան էլ եմ հարցրել, հումորներով արա, շատ բաներ ժպիտով ասա, կատակներ արա, որ անցնի գնասում, որ ասում եմ էլ ձեռ առնում ես, իմ ասածի վրա ծիծաղում ես, հարց եմ տվել ամուսինուն, ամուսնու հետ է յոլա չի գնում, հետո ասում է իրանք այնտեղ խնդիրներ ունեն, ես չեմ խառնում իրանց անձնականի, ամուսին էլ տեսեք ինչ հոգեբանություն է գալիս, ամուսինը գնացել է հեռու իրանց մարզից, հեռու աշխատում է, սահմանամերձ գոտում, չգիտես այնտեղ ինչ կլինի, ու շատ ընտանիքներում նման բաներ կա, կեսուր հարս հարաբերությունների ոչ նորմալ վիճակը տղամարդը դուրս է գալի տնից, կամ պետք է խոպան գնա, կամ չգիտեմ ուր գնա, ինքս ինքանց ոնց որ մեխանիզմ կա լինի այդ տեսակ, հետո որ մի վատ բան լինի այդ տղայի, այդ էներգիան է փախնում է տղամարդը տնից, այդտեղի այդ նման ընտանիքների տղա երեխաները ավոր ագրեսիվ են մեծանում, աղջիկները մելանխոլիկ, ինչքան իրանք մեծացան, կուզենան շուտ այդ տնից դուրս գան, տղան ուզում է գնա ուրիշ քաղաք, աշխատի կամ սովորի, աղջիկն ուզում է շուտ գնա մարդի, որ այդ ընտանիքից դուրս գա, տեսեք հիմքը ինչքան հիվանդոտ է գնում, հիմքը դեղել է հագին բաներ գրել է, չեմ ուզում է դրանք ասեմ, Գորիսի մոտակա գյուղերից է, սահմանամերձ գոտի, ոչ առողջ մթնոլորտ է, շատ են այդպիսի ընտանիքներ, շատ կան, շատ, նման նամակներ շատ է, ես կարդում եմ հիմնական են բացասական բաները, բողոքները, դրականները չեմ կարդում, քանի որ այդ բացասականը կարդում եմ, մեկ էլ տեսար գրում են ընտեղ, ինչ եք տենց ասում, մեր ընտանիքը շատ լավն է, ձեր ընտանիքի մասին ով է բան ասել, կամ ես ինչ գիտեմ դու ով ես, քո ընտանիքը ով է, ես խոսում եմ այն թերի բաներին, որ մարդիկ լսեն, իմանան խորհուրդներ տան ու իրանք էլ շտկվեն, այստեղ է տեսնում եք, էլի նորից կարճ ուղեղի հասկացողություն, այս ինչը որ ասում եմ, սա համատարած չի, որ բոլորն իհարկե լավերն կան, իմ հարցն էլ հրաշալի հարց է, որտեղ ինքը լավ ընտանիքից է դուրս եկել դաստիարակված, ես շատ գոհ եմ, ես ուզում եմ ես փոքրիկ մի օրինակ բերեմ, նայեք իմ տղան որ նշանված էր, դե նշանված է, ուզում են իրանք են աղունիկներն են, ամեն ես գիտեմ ում հետ է իմ տղան, իրա ծնողները գիտեն, ում հետ է իրանց աղջիկը, ու իրանք մեր տանն են, ժամը լրանում է, այս աղջիկ անդադ ասում է հարսիկս գնում եմ տուն, արդեն երեկո, ասեմ դե լավ հա պապա չգիտի զանգի ասեմ որ ստեղ ես, ասում է չէ իմ հայրն ասել է երբ որ տան լույսերը վառվում է, աղջիկը պետք է լինի իրա տանը, շատ հետաքրքիր է, իսկ երբ է լույսը վառում, երեկոյան, վերջ,
Տեսեք ինչ իմաստուն բան ասել, ինքը արդեն հասուն աղջիկ, հիմա 3 ժողովրդական իմաստություն։ Բարոյական մարդ է, որտեղ դաստիարակված ընտանիքից է դուրս եկել։ Ճիշտ է, 3-ից 5 ամիս լինում է մի տարի, հարս ու կեսուր միջև իրար ճանաչեն, դա բոլոր ընտանիքներում է լինում է, մի քիչ տարաձայնություն լինում է, բա այն դաստիարակությունից այս դաստիարակությունն է գալի։ Ես չեմ հիշում այսքան տարվա մեջ մի անգամ ինքնից պատասխան տա։ Եղել է որ դիտողությունն եմ արել, մի հատ այսքան մեկ պատասխան չի տվել։ Այսինքն ինքս վերաբերվել ասես ոչ թե հարս ու կեսուր, այլ որպես մայր Իմ ու տղան աղջիկ։ ամեն անգամ ասում է, մամ, մենք երջանիկ ենք, ման ու հրաշալի երեխաներ ունեն։ Այս սիրող զույգերից շատ առողջ սերունդ է աճում։ Իհարկե։ Միանշանակ։ Իրանք էլ փորձություններ են ունենում, ահագին բաներ են։ Եվ հեշտությամբ են հաղթահարում։ Այո, որտեվ սեր կա, Հիմա տեսեք ձեր տան հետ պատահած դեպքը, եթե դուք լինեիք ոչ կուռ ընտանիք, ինչ վիճակ կստեղծվեր։ Ու հենց այս տունը, այս իմ տունը, այս իմ տղայի քրտնինքն է։ Նա հնարավոր չի քանդվի։ Սա մի հատ փորձություն էր մեր գլխին։ Հայ ազգին ավելի ես ճանաչեցի, որ այդքան ինձ ասում են, այդքան մի վստահի, բայց էլի եմ վստահում, բայց էլի չեմ վստահի։ Որ ինչքան չարություն կա մարդկանց մեջ։ Ու այս վաշխառուների օրենքը պետքա դուրս գա, որպեսզի իրանց վրա քրեական գործ հարուցվի ու պատժվեն բոլոր վաշխառուները, բոլոր։ Ու ամեն անգամ էլ ասում եմ, ես պետության հետ խնդիրներ չեմ ունեցել, ոչ մեկին էլ գումար պարտք չեմ, հերիքա հիմար բաներ կրեմ, մարդու փողից պարտքես տարտուր։ Ես ոչ մեկին փող պարտք չեմ։ Իրանք ուղակի խարտախ բան արեցին, այդ Գագոնել հետ միացել չի, բոլոր հաղորդմանը Գագոյանին տալու եմ։ Հարկադիրի Գագոն։ Ձեր հերոսը։ Որ ամեն ինչ ինձ մոտ կարգավորվի, ես էլ իրան տալու եմ։ Վայրենի էր, բարբարոս։ Իմ շատ վիրավորված եմ, որ իմ ընկերուները, որ եկել են ինձ օգնելու, բոլորին կողքեր քաշել, առանձին չխառնվեք, թե չէ ոստիկանություն կանչեմ, ձեզ կտանեն։ Ինքը ով է, որ նման բան ասի։ Չարությունը։ Ինքը տեղ չպետք է աշխատի։ Ընդհանրապես այդ հիմնարկը, այդ բաժինը պետք է փակվի։ Այնքան մարդիկ են տուժվել, վայ ինչքան են Գագոյին ու նրա նմաններին անիծում ու հայոյում, որ ոնց կմարդ ու գույքը վերսես ինչքան էլ սխալ լինի, ամբողջ ջարդած, փշրած, պոկած, հսկայական տուն երկու հարկ, ժամանակադեր այդ խեղճ բանվորներ, նրանք էլ ջարդել են, կտրել են, ով է դրա հատուցումը տալու։ Գագոն պետք է տա, Գագոն։ Դե օրենքը պիտի գործի, Տիկին Լուսիա։ Մեր փաստաբանն ասել է, որ այդ հարցով զբաղվելու անպայման եւ իրանց վրա քրեական գործահարություն։ Իմիջիալոց ձեր բախտը բերել է, հրաշալի փաստաբան ունեք։ Հրաշալի փաստաբան ունեք։ Հրաշալի իրոք։ Եվ ամենակարևորը օրենքներին տեղյակ։ Ոլորտը գիտի։ Կիրթ եւ բարոյական մարդ է։ Կիրթ եւ բարոյական մարդ ու ինձանով ինձ այս մեր աշխատանքով պետք էր, այս մեր դեպքով պետք էր, որ այս ամեն ինչը լուսաբանվի, որ վերջապես այդ վաշխառուները երեք մի տղա ինձ ուղարկեց հոտված մի վաշխառու արդեն դատական գործ են վրան հարուցում, բացահայտվել է ու գրել է այս մեկ, այսինքն էլի պետք է լինի, այո կլինի ու հերիքա։ Հատուցումը միշտ գալիս է։ Միշտ էլ որտեղ մոտեցել է ժամանակը, մի հատ էլ եմ կրկնում, այս վիճակը, որ հիմա Հայաստանում կա, ու այս վաշխառուներ, իշխանավորներ, խաբեբաներ, օլիգարխներ, ուրիշի փողը ուտող, ուրիշին թալանող, չար, դավաճան, թե ընտանիքներ, ամեն այս վատը բացասական է, որ իրանք թորթորանում են ու ոչ մի վատ բան իրենց չի լինում։ Որտեղ բոլորն ասում են, մենք որ այդքան արդարացնիվ աշխատում ենք, աղոթում ենք, ինչի մեզ մոտ ոչ մի բան չի ստացվում, իսկ նրանց մոտ տանտատ բաներ ավելանում, նոր եմ, ծոնորից եմ կրկնում, բոլորը գտնում են սատանայի տիրապետության տակ։ Հիմա սատանան ձեռքը վերցնում է, ու ուզում է վերջ հետ ավելի վատ բաներն անի։ Այ կորոնան հենց դրա համար խփեց, չար ուժերի կողմից արված է սա, որտեղ Աստծուց հեռացած են մարդիկ։ Այո։ Երբ մարդ հեռանում է Աստծուց, անպայման փորձ հարվածը ստանալու է անպայման, այդ Ղարաբաղին էլ հենց այնպես չի, ես ուզում եմ կրկնեմ, դա դաստեղ ղեկավարների հարցը չի, սա շատ հին կեղտոտ պատմություն է, այս բոլորը գործիք են, Ալիևն էլ, Էրդողանը շատ ուժեղ էներգետիկ կողմից, շատ,
ոնց որ մագ լինի ու գրագետա բավականին գրագետ ամեն ինչից տեղակ, բայց բոլորը գործիք են, են Լևոնից բռնացրած, մեր Փաշինյանով վերջացրած գործիք են, բոլորը։ Այս բոլորը կմաղվի, ես ասել եմ, Հայաստանով սկսվեց 20 թվականից ամեն ինչ աշխարհում եւ Հայաստանով էլ կվերջանա ու մենք դուրս ենք գալու, բոլորը կգան դեպի մեզ։ Տիկինոշյա, ես ուզում եմ այս լավատեսությամբ մենք ավարտենք մեր զրույցը, որտեղ պայմանավորեցինք, որ հաջորդ հանդիպումը, քանի որ մեզ համար լինելու է, այսպես ասած, ամփոփիչը, մենք ամփոփելու ենք 21 թվականը եւ խոսելու ենք 22-ի մասին, մենք ավելի այսպես հանգամանորեն կնախապատրաստվենք, բայց անպայման նոր առարկներ էլ վերցրեք ձեզ հետ, որտեղ մեր ունկնդիրները ես հասկացա իսկապես շատ սիրում են ձեր առարկները, որ իրենց օգնում է։ Էլ չուզեցա թղթի վրա տեսնում եք մեծ բլոկնոտ են վերցել, առակները գրել են բավականին դուք բերեք, որտեղ դա շատ կարևոր է։ Այն առակներն եմ ընտրում, որը որ մեր ժողովրդին պետք է։ Ու շատ կուզենա ու կխնդրե, շատ կխնդրե անդադ թող տնեն այդ մասառակները լսեն, որտեղ բավականին ուսուցանող է։ Ու ոչ թե նային հարևանը կամ այն բարեկամը մյուսը իրան նմանեցնել է, ինքն իրեն մեջ նայի։ Իրեն նայի հենց այդ առակի մեջ։ Ու հայլին չմոռանանք, ամենաճիշտ դատավորն է հայլը։ Աստված բոլորիս հետ։ Պայմանավորեցինք։ Այո։ Ձեր բարեկամներ, այսօր հերթական անգամ Բաց TV-ի տաղավարում մենք հյուրընկալել էինք աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Սպասեք նրան հաջորդ շաբաթ։ Այսօր այսքանը։ Ցտեսություն։